Ես միշտ աշխատանքից, եթե անձրև չի, ոտքով եմ տուն գնում։ Միայն նրա համար, որ հանդիպեմ Վանաձարցում, մեկը դասընկերս ա, մեկը պարզապես ծանոթ ա, մեկը հարևան ա, բարևում ես, զրուցում ես, ինֆորմացիա ես փոխանակում, ջերմություն ես փոխանակում, լավատեսություն ես փոխանակում։ Իսկ ջերմությունն ու լավատեսությունը այն կարևոր գործոններն են, որոնք Վանաձորցուն ամենադժվար պահերին անգամ օգնում են չկորցնել հավատն ու վստահությունը։ Վանաձորում օտարներ չկան, քաղաքի ամեն անկյունում ու ամեն րոպե կարելի է հանդիպել հարազատ մեկին, բախտակից մեկին։ Կարելի է անվերջ զրուցել, հիշել կիրովականը, նախանշել Վանաձորի ապագան ու ապրել ներկայով։ Ներկա, որը իր պահանջներն ունի յուրաքանչյուրից, այդ պահանջները կատարելու դեպքում միայն կապրենք մեր երազած Վանաձորում, ճանապարհի սկիզբը մեզանից յուրաքանչյուրն է։ Եթե որ ասում ենք սկսենք մեզանից, դա բացարձակ հզոր իմաստություն կա դրա մեջ։ Սկսել մեզանից նշանակում ամենքս մեր տեղում լինենք պարտաճանաչ կատարող։ Հենց այս պահը ստեղծվին, բոլորս լավ կլինենք։ Վարդան Աբովյանը ծնվել է Կիրովականում, դպրոցն ավարտելուց հետո կրթությունը շարունակել է Երևանի պետական բժշկական ինստիտուտի բուժական գործբաժնում։ Գերազանցությամբ ավարտելուց հետո կրթությունը շարունակել է Հայաստան բժշկական կենտրոնի ինտերնատուրայում։ Վերակենդանացման և անզգայացման բժիշկը դասընթացներ է անցել Կաունասի բժշկական համալսարանում, մասնակցել է մի շարք դասընթացների ինչպես Հայաստանում, այնպես էլ Միացյալ Նահանգներում, Լատվիայում և այլն։ Բժշկական գիտությունների թեկնած ու է 13 գիտահետազոտական հոդվածների հեղինակ։ Վարդան Աբովյանը մի շարք գրքերի հեղինակ է, որոնց գերակշիռ մասը կապված են առողջապահության հետ։ Պարգևատրվել է Պաշտպանության նախարարության զինված ուժեր 20 տարի հովելյանական մեդալով, Լոռու մարզպետի շնորհակալագրով և պատվոգրով։ Աբովյանը աշխատանքային գործունեությունը որպես վերակենդանացման և անզգայացման բժիշկ սկսել է 1987 թվականին։ 88-ին, երբ պատրաստվում էր շարունակել գիտական գործունեությունը, վրա հասավ աղետը։ Աբովյանը չհեռացավ քաղաքից, գործը ավարտին հասցրեց միայն այն ժամանակ, երբ քաղաքը փոքրինչ ուշքի եկավ աղետից։ Վարդան Աբովյանը առողջապահական 5 հաստատություններում տարբեր ժամանակներում աշխատել է որպես վերակենդանացման և անզգայացման բժիշկ։ 92-2001 թվականներին Վանաձորի ծննդատանը աշխատել է որպես անզգայացման և ինտենսիվ թերապիայի բաժանմունքի վարիչ։ 99-2001 թվականներին եղել է Լոռու մարզի գլխավոր անեսթեզիոլոգ, ռեանիմատոլոգ։ 2001-2005 թվականներին եղել է Հայաստանի սոցիալական բարեփոխումների ծրագրի բժիշկ փորձագետ։ 2006 թվականից դասախոսում է Վանաձորի պետական համալսարանում, 2006-2011 թվականներին զբաղեցրել է առողջապահության ազգային ինստիտուտի Լոռու տարածքային կենտրոնի տնօրենի պաշտոնը, եղել է նաև նույն ինստիտուտի առողջապահության, տնտեսագիտության, քաղաքականության և միջազգային կապերի բաժնի գիտաշխատող։ 2014 թվականից զբաղեցնում է Վանաձորի բժշկական կենտրոնի տնօրենի պաշտոնը։ Հագեցած կենսագրության գերակշիռ մասը Աբովյանը կերտել է Վանաձորում, այսօր ղեկավարում է մի կառույց, որում որպես բժիշկ կայացել է, և նվիրումն էլ պատահական չէ, Աբովյանի Վանաձորը սկսվում է, ինչպես ընդունված է ասել, սպիտակ հիվանդանոցից։ Ինձ համար իմ կենսատարածքը, որտեղ ես ինձ լավ եմ զգում, որտեղ ես սիրում եմ Վանաձորը, սա իմն է, ու Վանաձոր սիրել չեմ ուզում օդում ասել, այլ Վանաձորը ինձ համար վանաձորցիներն են, մարդիկ, որոնց ես սիրում եմ։ Ես տեղ եմ կայացել, տեղ են իմ հարազատները, իմ դասընկերները, մանկության ընկերները, բոլորը, և ես ուզում եմ, որ այդ կենսատարածքում լավ լինի բոլորի համար։ Եթե վերցնենք բժշկական կենտրոնը այսօր, որ ես ղեկավարում եմ որպես Վանաձորի մի կտոր, դա մի հատ փոքրիկ ընտանիք է մեծ վանաձորյան ընտանիքի ներսում։ Որպեսզի ավելի պարզ լինի, սա Վանաձորի բժշկական կենտրոնը մի տարածք է, որտեղից 1500 ծնված երեխա երջանկություն մտնում է վանաձորցիների ընտանիք։ Վարդան Աբովյան Վանաձորցու նախնիները բնիկ ղարաքիլիսեցիներ են եղել։ Վանաձորի նկատմամբ սերը Աբովյանին ու նրա սերունդներին փոխանցվել է պապերից, որոնք կռիվ են տվել ղարաքիլիսայի ճակատամարտում։ Քաղաքի արժեքները շատ են, գլխավոր այցեքարտը մեկն է՝ Վանաձորցու մաքրությունը, ասում է Աբովյանը։ Վանաձորյան մաքրություն մարդկային առումով, մաքրի մար լորեցին դա Վանաձորցինը, ինքան մաքրություն կա Վանաձորցում մեջ, միամտություն իսկական լորվա, դա շատ կարևոր է, այդեմ դա կարողանանք մենք դարձնենք բրենց, այն նա որ մենք երկելով ենք խոսում, դա հրաշք բան,
ուրիշ ոչ ոք երկելով չի խոսում։ Սկերքելով խոսել համար պետք է ներսից գալ, շատ կարևոր է։ Բոլորի երազած Վանաձորը չպետք է փնտրել ապագայում, այսօրը երեկվա համար ապագա էր, ասում է Վարդան Աբովյանը և շարունակում։ Մեծ ճանապարհները մեզ հրացնում են մեր անցյալից, չկորցնենք մեզ ապագան տանող ճանապարհը, այն ինչ համարվում է անելիք, պահանջվում է գործել արդեն այսօր։ Ես Վանաձորը այսօր եմ ուզում տեսնել, դա շատ կարևոր է։ Ինչու՞ վաղը, որ ասում են երիտասարդությունը մեր ապագան է, երիտասարդությունը մեր այսօրն է, Վանաձորը այսօր պետք է գեղեցիկ լինի։ Կանաչ իմ Վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, դու սա պայծառ քո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես։